Այսօր ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի 43-րդ նստաշրջանը Ժնևում ընդունեց ցեղասպանությունների կանխարգելում բանաձևը, որը ներկայացվել էր Հայաստանի կողմից։ Սա հանդիսանում է մեր միջազգային օրակարգի կարևորագույն հանձնառություններից մեկը Հայաստանի կառավարության, որը պարբերաբար արդեն շուրջ 20 տարի մենք ներկայացնում ենք միջազգային հանրության ուշադրությանը։ Բանաձևը վայելում էր 58 երկրների համահեղինակումը, ընդ որում այստեղ ներգրաված էին բոլոր 5 տարածաշրջաններից երկրներ, Եվրոմիության բոլոր երկրները, Եվրոպական այլ երկրներ, Ասիայից, Աֆրիկայից, Կենտրոնական և Լատինական Ամերիկայից, Ավստրալիան, Կանադան, նման լայնածավալ աջակցությունը վկայում է այն կարևորությունը, որը միջազգային հանրությունը հատկացնում է ցեղասպանությունների կանխարգելման օրակարգին։ Բանաձևը ևս մեկ անգամ կոչ է անում ուշադրություն դարձնելու մարդու իրավունքների զանգվածային խախտումներին, քանի որ ընդունված փաստ է, որ այդ զանգվածային խախտումները, որոնք ունենում են էթնիկ, կրոնական և այլ բաղադրիչ, հետագայում կարող են բերել ցեղասպանությունների։ Մեր ներկայացրած բանաձևը ևս մեկ անգամ ամրապնդում է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի ցեղասպանությունների կանխարգելման հարցերով հատուկ խորհրդականի, ՄԱԿ-ում միջազգային մարդու իրավունքների խնդիրներով զբաղվող կազմակերպությունների, մարդու իրավունքների մոնիտորինգային մարմինների, հատուկ ընթացակարգերի միջև սերտ կապի հաստատումը, որպես վաղ կանխարգելման միջոցների ամրապնդման կարևորագույն գործոն։ Բանաձևում այս տարի բազմաթիվ նորամուծություններ են արվել, այդ թվում շեշտվում է ցեղասպանությունների կանխարգելման օրակարգում քաղաքացիական հասարակության կարևորագույն դերը, հատուկ շեշտադրվում է կանանց և աղջիկների հանդեպ բռնությունների կանխարգելման դերը, որպես ցեղասպանությունների կանխարգելման օրակարգի կարևորագույն մաս, գաղտնիք չէ, որ ցեղասպանությունների ընթացքում նրանց հանդեպ բռնությունները հանդիսանում են գործողությունների շատ կարևոր բաղադրիչ։ Մեկ այլ նորամուծություն, որ մուտք է գործել այս տարի, հանդիսանում է հուշարձանների պահպանման և հուշարձանների հիշատակի վայրերի պահպանման կարևորությունը, որպես ցեղասպանությունների կանխարգելման և ցեղասպանությունների վերաբերյալ հիշողության փոխանցման կարևորագույն խնդիր։ ներկայացվում է նաև ժխտողականության դեմ պայքարի անհրաժեշտությունը և մասնավորապես նախկինում գործած ցեղասպանությունների ժխտումը կամ արդարացումը համարվում է գործոն, որը կարող է նպաստել բռնությունների վերսկսմանը։ Բանաձևի կարևորագույն բնութագրիչներից մեկն է ցեղասպանությունների կանխարգելմանը հատուկ գործնական քայլերով ուղղորդելու անհրաժեշտությունը, որը էլ ավելի ամրապնդում է միջազգային հանրության ջանքերը այդ սարսափելի ոչռագործությունը այլևս երբեք թույլ չտալու ուղղությամբ։ ցանկանում եմ նաև ես հատուկ շնորհակալություն հայտնել այն բոլոր երկրներին, որոնք աջակցում են մեր ջանքերին։ ցանկանում եմ նաև շնորհակալություն հայտնել արտգործնախարարության թիմին, որը նպաստեց այս բանաձևի բարեհաջող ընդունմանը։ Հատուկ շնորհակալություն Ժնևում ՄԱԿ-ի գրասենյակում Հայաստանի մշտական ներկայացուցիչին Անդրանիկ Հովանեսյանին, դեսպանորդ Նայիրի Պետրոսյանին և դեսպանության ողջանձնակազմին բանաձևը հմտորեն բանակցելու և ընդունման գործընթացը բարեհաջող ավարտելու ուղղությամբ։ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Արտաքին գործերի նախարարության մարդու իրավունքների վարչության անձնակազմին, վարչության պետ Կարինե Սուրջյանին, բաժնի վարիչներ Քրիստինա Մեհրաբեկյան և Հասմիկ Սիմոնյանին, հատուկ շնորհակալություններ նաև նախարարի խորհրդականներ Մարտա Այվազյանին և Վահե Գևորգյանին։ կարծում եմ թիմային աշխատանքը հրաշալի արդյունք է բերում, այս բանաձևը որակապես նոր ևս մեկ քայլ է, 1/3-ով թարմացված բանաձև է և բերում է նոր, բազմաթիվ նոր կոմպոնենտներ ցեղասպանությունների կանխարգելման օրակարգը ուժեղացնելու համար։